Մենք ներքաղաքական առումով ունենք ունիկալ իրավիճակ։ Նայեք, ես չեմ հիշում Հայաստանի պատմության մեջ երբևէ որևէ ընտրություններ, որտեղ ընդհանրապես նախընտրական պայքարի ժամանակ հարցեր լինեին հետևյալ բովանդակությամբ. Արարատ թե Արագած, ընդհանրապես երբեք խոսք չի գնացել ազգային ինքնությունը պաշտպանելու մասին, երբեք խոսք չի գնացել եկեղեցու միասնությունը պաշտպանելու մասին։ Սա վիճակը իսկապես կարող է թվալ թե տարօրինակ է, բայց նաև ունիկալ է։ Եվ իսկապես ամբողջ ընդդիմադիր դաշտում, երբ դիտում ես մարդկանց հարցազրույցները, ֆունդամենտալ հարցերի շուրջ տարբեր բևեռներում գտնվող, տարբեր հայացքների իրար հետ լավ կամ վատ հարաբերություններ ունեցող մարդկանց մոտ խոսույթը գրեթե նույնն է։ Դարձրեք ուշադրություն այդ հանգամանքին։ Սա ինչ է նշանակում ընդդիմադիր հատվածի համար։ Սա նշանակում է, որ կա բավական լուրջ դաշտ համագործակցության համար։ Կա բավական լուրջ դաշտ նաև թեզերի սինխրոնիզացման, լրատվական միջոցների հետ աշխատելու նաև առումով։ Իսկապես սա բացառիկ իրավիճակ է։ Եվ սա ևս մի հանգամանք է, որը հնարավորություն է տալիս եւ ավելի մեծ լավատեսություն է հաղորդում այն հանգամանքին, որ հնարավոր է ձևավորել խոշոր նախընտրական բլոկեր։ Քանի որ ֆունդամենտալ հարցերի շուրջ իսկապես մոտեցումները նույնանման են։ Առաջ պայքարը ոնց է եղել։ Անձերի միջև ծրագրերի մի քիչ ավելի լիբերալ, մի քիչ ավելի սոցիալիստական, այսպես էր։ Ես չեմ հիշում, որ ինքս մասնակցել եմ մի քանի նախընտրական արշավների։ Ես չեմ հիշում, որ մենք երբևէ որևէ մեկ անգամ մենք խոսենք եկեղեցու մասին, թե ինչպես պահպանենք եկեղեցու միասնությունը։ Երբեք չի եղել հարցականի տակ հայկական ինքնությունը։ Եվ սա կրկնում եմ ունիկալ իրավիճակ է ստեղծում։ Հիմա փորձեք այդ երկու մեծ խոշոր հատվածներ իրար միացնենք։ Ինչ ունենք մենք հիմա։ Ունենք ունիկալ աշխարհակահաղական իրավիճակ, երբ խոսքը գնում է ոչ թե իրավունքի ուժի մասին, այլ ուժի իրավունքի մասին եւ ուժը միջազգային հարաբերություններում լեգիտիմացնում է ամեն ինչ։ Եվ մյուս կողմից ունենք ունիկալ ներքաղաքական իրավիճակ, բացատրությունը այդ իրավիճակի արդեն տվեցի։ Եվ ձեր հետ միասին բոլորս մտնում ենք նախընտրական շրջան։ Հիմա այդ երկու sense ունիկալ իրավիճակները մեկը աշխատում է massամբ իշխանության օգտին, մյուսը աշխատում է ակնհայտ ընդդիմության օգտին։ Թե ինչ արդյունք է լինելու, ցույց կտան ընտրությունները, բայց այսօր իհարկե բոլորը պատրաստվում են հենց այդ իրադարձության։